Բարի լույս։ Գիտեք, մարդկանց տեսակ կա, որոնք կախվածություններ ունեն օրերից, օրվա խորհուրդներից։ Վախենում են այս ինչ օրից, ավելի ոգևորվում են այս ինչ օրը, եւ այսպես շարունակ։ Լսած կլինեք, երբեմն ասում են լիալուսին է, լիալուսին, այս ինչ բանը անել կարելի է։ Կամ ասում են 13 թիվը լավ չէ, հետեւաբար ամսի յուրաքանչյուր ամսի 13-ը ընդունելի չէ։ Անգամ երկրներ կան, որտեղ 13 թիվը չի էլ կիրառվում։ Առասարակ սիրելներ, քրիստոնյայի մասին, երբ խոսում ենք, մենք խոսում ենք ազատ մարդու մասին։ Քրիստոնեություն այն բացառիկ ուսմունքն է, որ թևեր է տալիս մարդուն։ Ազատություն է տալիս եւ նրան օգնում է, որբիսի իր ազատությունը ուղղակիորեն վայելի եւ համարձակություն ձեռք բերի իր ազատության մեջ։ Իսկապես այդպես է։ Նշեք մի տեղ, որտեղ մեր Տեր Հիսուս Քրիստոս սահմանափակում է մարդու իրավունքն ու հնարավորությունները։ Այդպիսի բան չկա։ Տերը միշտ ընտրության հնարավորություն է տալիս եւ ընտրության մեջ ցույց է տալիս ճշմարտության ուղին։ Այդպես է նաեւ օրվա հետ կապված մեր ապրումները։ Այսինչ օրը լավն է, այնինչ օրը լավը չէ։ Ահա ուրեմն այսպիսի մի մտածում կար նաեւ հրեաների մոտ, որովհետեւ շաբաթ օրը համարվում էր իրենց համար սուրբ օր, հանգստի օր, հետեւաբար շաբաթ օրով չէր կարելի որևէ բան անել կամ անելու դեպքում անգամ սահմանափակումներով է, ինչպես հին կտակարանն է մեզ ներկայացնում շաբաթ օրվա անելիքների ցանկը կամ ցուցակը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ցույց է տալիս, որ շաբաթ օրը պատկանում է մարդուն, ինչպես ամեն օրը եւ ամեն ժամն է պատկանում մարդուն։ Ահա այս մասին այսօրվա ընթերցումը Մարկոսի ավետարանի 2-րդ գլխի 23-րդ համարից։ Մի շաբաթ օր Հիսուսն անցնում էր ծորենի արտերի միջով։ Գնալու ժամանակ աշակերտները սկսեցին հասկեր փոկել եւ ուտել։ Փարիսեցիներն ասացին Հիսուսին. «Տես, քո աշակերտներն ինչ են անում շաբաթ օրով։ Մի բան, որ մեր օրենքով արգելված է»։ Հիսուսը պատասխանեց նրանց. «Դուք չեք կարդացել, թե ինչ արեց Դավիթը, երբ պետք էր ուտել, այսինքն երբ ինքը եւ իր հետ եղողները քաղցած էին։ Աստուծո տունը չմտավ, երբ Աբիաթարը քահանայապետ էր, չկերավ առաջավորած հացերը եւ չտվեց նաեւ իր հետ եղողներին մի բան, որը ըստ օրենքի միայն քահանաներին էր թույլատրված»։ Ապա ավելացրեց. «Շաբաթ օրը մարդու համար է եղել, եւ ոչ թե մարդը շաբաթ օրվա համար»։ Ուրեմն մարդու որդին նաեւ շաբաթ օրվա Տերն է։ Սիրելներ, ահավասիկ հստակ մի պատասխան, որ տալիս է մեր Տեր Հիսուս Քրիստոս. «Մարդու որդին նաեւ շաբաթ օրվա Տերն է»։ Դուք յուրաքանչյուր մեկը ձեր օրվա, ժամի, ձեր րոպեի Տերն եք։ Հավատացեք, որ այդպես է։ Իմացեք, յուրաքանչյուր առավոտ, երբ ձեր աչքերը բացում եք, այդ օրը Աստծո պարգևն է ձեզ։ Այդ ժամը Աստծո պարգևն է ձեզ։ Տերը նվիրել է ձեզ, որպեսզի կարողանաք ապրել եւ այդ ապրումի մեջ կազմակերպել ձեր մարդավարի քրիստոնեական ընթացքը։ Հետևաբար մի վախեցեք որևէ օրից կամ որևէ ժամից։ Մի երկմտեք, թե այսինչ ժամը հարմար է, այնինչ ժամը հարմար չէ։ Երբեք չմտածեք, որ կա մի օր, որտեղ բարի գործելը արգելված է։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ցույց է տալիս, որ այդպիսի բան չկա։ Ամեն օրը ձերն է։ Հետևաբար այսօրն էլ ձերն է, եւ ես մաղթում եմ, որ այսօրվա մեջ ինչքան հնարավոր է բարի գործեք, ապրեք քրիստոնյային վայել եւ կազմակերպեք ձեր կյանքը այնպես օրվա ընթացքը, որ Աստված ուրախանա ձեզանով, ինչպես հայրը ուրախանար իր զավակների հաջողությամբ եւ առաջընթացով։ Բարի եւ խաղաղոր ձեզ բոլորից, սիրելիներ, Աստված օրհնի ամենքիս։